Հիմա այսինքն ինչ արեցինք մենք ստացվում է վերցրեցինք այս բոլոր կլասների մեջ այս compare մեթոդը գրեցինք, չէ՞։ Ու օգտագործելով այդ compare մեթոդը մենք այս 3-ի համար այս max-ը գրեցինք, լավ, max ֆունկցիան, լավ, static ֆունկցիաները հասկացաք, որ max-ն աչքն է։ Հիմա ստեղ ոնց որ ակնհայտ ինչ է աչքի զռում, որ կրկնություն կա, չէ՞, կոդի։ Այսինքն երբ որ կրկնություն է ստանում, նշանակում է մի բան այն չի, այսինքն մի բան կարելի է լավացնել, էլի, այս կրկնությունը ոնց որ ամենալավ ինդիկատորն է, որ կոդը լավ չի գրած, okay, ժողովուրդ։ Որտեղ պատկերացրեք, ոնց որ այս կոդը ես ոնց եմ անդադ վերցում copy paste եմ անում։ Հիմա եթե հանգարց սպառզի, որ այդտեղ միտեղ սխալ եմ արել, ու իրականում, հա, այսինքն այդտեղ ասեք սխալ գրած եմ, -1 պետք է գրած եմ, իրականում ճիշտ եմ գրել, սխալ չեմ գրել։ Պետք է գնայի 8 տեղ փոխեի, հասկանում եք, չէ՞, ոնց որ Էդի արդեն ոնց որ մենակ հերիքա, որ կրկնություն թույլ չտաս կոդի մեջ։ Հիմա մենք ոնց կարանք անենք, որ ավելի ընդհանուր գրենք, էս max մեթոդը։ Այս պրինցիպը շատ նման է այդ բանին, էլի։ Abstract class-ի դեպքում, երբ որ մենք արել ենք։ Հիմա ես կարեմ ինչ անեմ, մի հատ interface ունենամ, մի հատ interface սարքեմ, լավ։ Անունը դնեմ interface-ի my comparable համեմատելի, այսինքն my անկապ եմ գրել, լավ, հետո կասեմ խեմ գրել, ոնց my hedge comparable, ոնց որ համեմատելի, լավ, էդի է նշանակում։ Այս սրա մեջ մի հատ sense մեթոդ կունենա, որ int է վերածում ու compare է անում, լավ։ Էսի ու ոնց որ էսի այդ նույն մեթոդի անալոգիան եմ ուզում գրեմ։ Հիմա այստեղ պրոստը ես չեմ կարող գրեմ employee տիպի, հասկանում եք, որտեվ ինչի employee, ոչ թե խոսքի rectangle կամ char, այսինքն ընդհանուր բան պետք է գրեմ, էլի։ Հիմա ընդհանուրը որն է, object-ն է, լավ։ Ինչ որ object պարամետր պետք է ստանամ։ Հիմա head գամ, այսինքն էս իմ rectangle-ին, ու ես ինչ ասեմ, ասեմ էս իմ rectangle-ը implement անում my comparable interface-ը, լավ։ Հիմա երբ որ my comparable interface-ում ինչ է, այս մեթոդը կար։ Հիմա գնանք տնենք մենք այս մեթոդը ունենք, թե չէ, էլի, այնտեղ արդեն։ Որստեղ նայենք, տեսեք ինքը կոմպիլյացիա error-ը տալի, ասում է դու այդ մեթոդը չունես։ Ու ինքը ճիշտ է ասում, ես այդ մեթոդը չունեմ։ Իմ մոտի մեթոդը այստեղ rectangle է ասում, ոչ թե object։ Այսինքն սա պետք է ձևափոխեմ, էլի։ Հիմա սա ձևափոխելու բանը ո՞րն է, որ էսի պետք է object սարքեմ, հա։ Այսինքն ընդհանրենք սա գրեմ obj sense։ Պրոստը այստեղ cast պետք է անեմ, այսինքն պետք է գրեմ rectangle տիպի rectangle, վերագրի, ոնց որ cast-ը sense ենք անում։ Ես հաստատ գիտեմ, չէ՞, որ այս compare մեթոդում, որ ինձ փոխանցելու են, ոնց որ rectangle եմ փոխանցելու։ Դրա համար ես արխային այստեղ cast կարամ անեմ, այս obj-ն իմ բանի, էլի, rectangle-ի, okay։ Ու այս դեպքում արդեն ես implement արեցի, էլի, այդ interface-ը, հասկացաք, այստեղ գլխին override-ը կարամ արխային դնեմ։ Ընդհանրապես cast ամենացրեցի, էլի, ջոկում եք ժողովուրդ։ Հարցեր կա սրանից լասեք։ Բայց արդյունքում մենք տակի կրկնությունն էլի նույնն է, չէ՞ դառնում էլի։ Ինչ կրկնություն սա։ Հա։ Այստեղ կրկնություն չկա, աղա, այստեղ օրինակ մակերեսն ենք հաշվել, այն մյուս կլասում ուրիշ բան ենք հաշվել, այդտեղ նույն կոդը չի գրած, էլի հասկանում ես, էսի համեմատում ես, դու օրինակ այս rectangle-ի compare-ը համեմատում ես ենթադրենք carry compare-ի հետ, հա, այս սրա հետ, ասում ես նույն բանն է գրած։ Թե չէ նույնը չի։ Նույնը չի գրած, вообще նույնը, այստեղ weird է համեմատում, այդտեղ real, այսինքն այս կոդը հենց unique է, այստեղ ոնց որ չես կարա սրանից ազատվես, էլի ոչ բան, այստեղ տրամաբանությունն է գրած։ Հիմա նույն ձևով, էսի գրում ենք implement անում my comparable-ը, լավ։ Հիմա եթե my comparable-ը իր մեջ այս մեթոդը կա, որը պարտավոր եմ ես անել։ Հիմա այս մեթոդը կա, միակ խնդիրն է, որ էսի object պետք է ստանա, լավ, ու հետո cast արվի, okay։ Այսինքն այստեղ գրեմ obj, հա։ Ուստեղ sense ինչ պետք է char ու այս cast-ը անեմ։ Cast-ը ոնց է սամ, ձևավոր փակագիծ ես դնում ու ասում ես ինչի ես ուզում cast անես, լավ։ Sense, parza։ Ինչ cast անում որ։ Նայ, որ cast չանեմ, այս obj-ն sense ուզեմ օգտագործել ես։ Object-ը ինքը իր հոմ year չունի, հասկանում ես։ Հասկանում ես, չեմ կարող գրեմ obj year, որտեղ object-ը հոմ year չունի, object-ը toString բա շատ ընդհանուր է։ Բայց ես իրականում գիտեմ, որ այս char-ում, երբ որ compare-ը փոխանցելու են, ինքը լինելով char, դրա համար ես ոնց որ արխային cast եմ անում, հասկանում ես, Վարազդատ ջան։ Հիմա ստեղիա object, որովհետև այստեղ է object գրած, հասկանում ես, այս my comparable-ում է object գրած։ Լավ։ Ու այստեղ չէր կարա ուրիշ բան գրած լինել, հասկանում ես, որ այստեղ ես համ employee չէի գրելու, էսի ընդհանուր ինտերֆեյս է։ Էսի շատ նման է այս object class-ում, object, այս class-ում equals մեթոդին։ Այս equals մեթոդն էլ է, չէ՞, object ստանում։ Բայց երբ որ մենք override ենք անում այս equals-ը, մենք էլի cast ենք անում, հիշում եք ժողովուրդ։
Ոնց որ էսի դրա նման է, էլի տոշտի կար հասկանում ես դու էլ խի աստեղ օբյեկտ գրած ես equals-ում կամ ես խի օբյեկտ գրեցի։ Ճոգում ես, չէ՞ լրի։ Վարազդա ջան դու էլ ես հասկանում։ Լրիվ տեղնանգ է, հասկա, parza։ Հիմա գանք էս մեր քարին, այսինքն ես տեղս cast արեցի, այս տրամաբանություն իմպլեմենտացի։ Ստացվեց որ սա էլ է արդեն override, կնենք իմպլեմենտանում այդ ինտերֆեյսը, չէ՞։ Այսինքն, կստացի մոռացա ասել։ Երբ որ դու implement ես անում կամ extend ես անում, միևնույնն է այստեղ override ես գրում, լավ, այսինքն այս override-ը նույն իմաստն ունի, որ դու համ դոկումենտացիա տալի, համ էլ էսի բան անում, կոմպիլյատորը քեզ ստուգում է, դու կոմպիլյատորին հուշում ես տալիս, բայց ես այստեղ ուզում եմ override անեմ, կամ որ implement անեմ, էլի ոնց որ այս override-ը երկուսի դեպքում է նույն բանն ես օգտագործում։ Կարող ավելի լավն է այս դեպքում implement-ներ, բայց չկա ոնց որ երկուսի դեպքում է override ես գրում։ Ու եթե այստեղ ես շփոթվեմ, ասենք ինչ որ ասենք compare 2 գրած լինի, շփոթված լինի 1։ Այս կոմպիլյատորը էլի կջղայնանար, կասեր լսի, դու իրական ուզեցել ես override անես, բայց չես արել, որտեղ sense method չկա, compare կա։ Ոնց որ էսի համ դոկումենտացիա տալի, համ է ոնց որ դու հուշում ես կոմպիլյատորին, որ քեզ ստուգի էլի տենա իրականում դու override արել ես, թե չէ։ Որտեղ ստե եթե քար շփոթված է մեր գրեիր, որ շատ հավանական է։ Էլի այստեղ խնդրեմը կտար, կասեր լսի, դու ուզում ես override անես, բայց իրական դու override չես անում, որտեղ sense method parent-ում չկա։ Այստեղ object-ով կա parent-ում։ Ճոգում եք, ոնց որ double check է, էլի անում դա կոմպիլյատորը, երբ որ այս override-ը գրած է։ Դրա համար ցանկալի է վեշտի գրել, լավ։ Պարտադիր չի, բայց ցանկալի է, okay։ Okay, բայց մի հարց էլի, եթե կարելի է նայ, ոնց որ ստացվում է, որ մենք ընդամենը մի տող չկրկնելու համար, մի տող էլի, ասենք մեթոդի մի տողը, ոնց որ ինտերֆեյս ենք սարքում։ Չէ, այստեղ մենք բան չենք շահ, այստեղ էլ մի բան է վնաս ենք անում։ Հեսա կհասկանանք որտեղ ենք շահ, մի տող չենք շահ, շատ ենք շահ։ Հեսա կբացատրեմ, հա։ Այսքանը parser, հա, այս քարի ոնց արեցի։ Մի հատ հիմա rectangle-ը արել ենք, մի հատ human employee-ն անենք, employee թե employee-ն ենք արել։ Չէ, employee չենք արել, կստացի։ Հիմա employee տեսեք արդեն երրորդ ինտերֆեյսն է implement անում, որը նորմալ է, էլի լրիվ, okay, my comparable։ Հիմա եթե my comparable ունի, ինքը ինչ անում, պարտավորվում է այս մեթոդը գրել public int compare, որ ստանում է ինչ object տիպի obj ենթադրենք, sense, լավ։ Տեսեք, ուստեղ գլխին դրեմ ես override-ը, որ ինքս ինձ ստուգեմ։ Հետո էլ ինչ եմ անում, այդ employee եմ բերում, էսի employee տիպի գրեմ employee, լավ։ Այստեղ ինչ եմ անում, cast եմ անում, լավ։ Ուստեղ ոնց եմ գրում, yet ակներեք, այս employee-ների համար խի գրած չունենք, հեսա ունենք գրած, այս ինչ եմ անում։ Այսի պրոստը սարքում ենք հիմա object, չէ, կմեմ employee տիպի i վերագրի employee տիպի cast արեցի։ Всё, մնացածը նույնն է, մասնա գլխին էլի override-ը դնեմ նավսեկի, որ կոմպիլյատորը միած ստուգի համե որպես documentation էլի լինի, parza։ Հիմա ինչ ստացվեց, որ ստեղ իրական հա աղաս, մեծ բան չեմ շահել, հələ մի հատ ինտերֆեյս ավելացրեցի, մի հատ ինտերֆեյս տեղ իմպլեմենտ արեցի, այս սրանք էս override-ը գլխին դրեցի, մի հատ էս cast-ը գլխիս եկավ։ Հիմա գնանք տենենք որտեղ ենք շահում ենք, լավ։ Հիմա շահում ենք մենք ստեղ, որ այս 3 հատ մեթոդը, որ դուք տենում եք, իրանք նույն բանի մասին են, չէ՞, իրական այս 3 հատը, նույն գործն են անում։ Հիմա ես ինչ կարամ անեմ, sense մի հատ մեթոդ կարամ գրեմ, public static, էսի ընդհանուր մեթոդ եմ գրում, լավ։ Հələ այստեղ հələ թողենք, հեսա հասկանանք ինչ կլինի։ Այստեղ ինչ եմ գրում, my comparable a, my comparable b, my comparable c։ Հասկանում եք, այստեղ ինչ պետք է վերադարձնի ինքը։ Ինքը կարա վերադարձնի ենթադրենք հենց my comparable-ից։ Լավ, որտեղ 3 հատ my comparable է ստանում, հետեւաբար սրանցից մեկը պետք է վերադարձի։ Դրանցից մեկը էլի my comparable-ը, լավ։ Հիմա կարամ գրեմ sense։ Ոչմ, նույն բանը կարամ գրեմ, այսի copy անեմ, այստեղ ճպստեմ։ Էսի փոխարինեմ պրոստը my comparable-ով։ Տեսեք, մնացած կոդը լրիվ նույն ձև է մնում։ Լավ։ Հիմա այս մեթոդները, որ ես գրել եմ, սրանք իրականում ես կարամ comment անեմ, որտեվ սրանց փոխարեն, նայեք, հիմա այս մեթոդը երբ որ my comparable էր ստանում, չէ՞։ Ինքը, նայեք, ես հիմա իրական s եմ կանչել, գրեմ սրանք max generic գրեմ, generic, լավ, sense գրեմ սրանը։ Հիմա այստեղ max-ը գրե 3 հատ employee փոխանեմ max generic-ով։ Միակ խնդրեմն ինչն է, որ այս max generic-ը վերադարձվում է my comparable։ Դրա համար այստեղ ես այս cast պետք է անեմ մի հատ employee, էլի, այսինքն այստեղ մի հատ cast պետք է ավելացնեմ, այսինքն իրա վերադարձածը մի հատ employee պետք է cast անեմ, ընդհանրապես է դա։ Հիմա այս մյուս max-ը էլի max generic-ով փոխարինեմ, էլի այստեղ մի հատ cast ավելացնեմ ընդհանրապես rectangle։
նույնը ստեղան եմ max generic ու էլի ստե մի հատ cast ավելացնեմ car գրեմ լավ հիմա նայեք էդ ինձ ինչ թույլ տվեց մի հատ այս մեթոդը գրեցի max generic ու բոլոր դեպքերը ես cover արեցի ինձ էլ պետք չի կրկնել այս car-ի համար max-ը employee տիպի համար max-ը rectangle-ի համար max-ը հասկանում եք ժող հիմա ես այստեղ շահեցի հասկանում ես որ այս մեթոդների կրկնությունից ազատվեցի ես քանի որ ես արդեն ինտերֆեյս ունեմ ու այդ բոլոր կլասները, որոնք implement են անում այդ ինտերֆեյսը, իրանց համար այս մեթոդը կիրառելի է, հասկանում եք։ Հիմա եթե 10 հատ ուրիշ կլասերն են, որ implement էին անում այս ինտերֆեյսը, բոլորի համար դու կարող ես այս մեթոդը կիրառել, okay։ Էսի շատ նման է մեր անց նախորդ օրինական abstract կլասների դեպքում, լավ, որ գրել ենք այն shape-ը, getter-ը, լավ։ Ու կամայական դա այս մեթոդը ես որ գրել եմ, հետո կամայական մարդ երբ որ նոր կլաս սարքի, ոնց որ այդ ապակա կլասների համար է կաշխատի։ Միակ պայմաններն է, որ այդ կլասը implement անի այս my comparable interface-ը, լավ։ Գար parza քեզ։ Հա։ Լրիվ parza, չոտքի, вообще հարց չկա։ Հա, abstract-ին նման է, ուղղակի չեմ ճոգում abstract-ը ինչի համար է, եթե էսի կա։ Նայ, ապրես, հիմա նայեք abstract class-ի ու interface-ի տարբերությունը։ Abstract class-ում դու կարող ես field ունենալ, հասկանում ես։ Field կարող ես գրել։ Հիշում ես, մենք գրել ենք հենց color field էին գրել այն shape-ում։ Այսինքն field-ը կարաս ունենաս։ Ու կարաս ունենաս constructor։ Interface-ի դեպքում ոչ դու field կարաս ունենաս, ոչ constructor, հասկանում ես, գար։ Այսինքն այն abstract shape-ու field ունենք, հիշում ես, չէ՞։ Այդ field-երը չես կարող interface-ը։ Հա, ոնց որ իրականում իրանք կարաս ոնց որ շատ նման են, բայց այդ տարբերությունն կա։ Interface-ի լավն է նա, որ class-ը կարող մի քանի հատ interface implement անի։ Հիմա այս employee դեպքում, եթե էսի abstract class-ի միջոցով այս նույն ուզենային կանենք, դու եթե extend էիր արել human-ից, արդեն չէիր կարող մյուսից extend անել, հասկանում ես, քո ձեռքը սահմանափակ է class-ների ժառանգման դեպքում, որտեղ մեկից extend արեցիր, վсё, երկրորդը չկա extend անելու, չես կարող անես, ջոկում ես։ Այսինքն այդ սահմանափակումը կա, էլի, okay։ Հա։ Բայց abstract class-ը փոխարենը քեզ թույլ է տալի constructor ունենալ abstract class-ում եւ field-եր ունենալ, հասկանում ես։ Իսկ բանում չես կարող դու field-եր ունենաս ոչ մի ձև interface-ում, լավ։ Parza, ուրիշ հարցեր կան։ Դե ոնց հասկացանք։ Հիմա իրականում որ նայենք, ես ինչի գրեցի այս my comparable, որովհետև հենց իրա մեջ ստանդարտ գրադարանում, sense interface կա, որը կոչվում է comparable, հա, մի վարքյան։ Տեսեք comparable, տենում եք sense interface կա գրած։ Ու որի մեջ այս մի հատ մեթոդը կա, որը որ ես գրեցի, այսինքն այս interface-ը հենց իր ստանդարտ գրադարանում կա, ես դրա համար եմ անունը my comparable դրել, որ սրա հետ ոնց որ կոնֆլիկտ չլինի, որ հասկանաք, okay։ Էսի պրոստը generic interface-ը, generic-ների մասին մենք կանցնենք, բայց ցույցը լրիվ նույնն է, էլի, այսինքն ես կարող եմ փոխարինեի հենց ստանդարտ բանով, այս comparable interface-ով։ Այս interface-ին հենց մենք շատ կանդրադառնանք, բայց տեսեք, այդ ստանդարտ գրադարանում տենց interface կա, որ երբ որ դու այդ implement ես անում, դու այդ ֆունկցիան ես տալի, մեթոդն ես տալի, որի միջոցով համեմատում ես օբյեկտները, okay։ Parza։ Այսինքն հասկացանք, չէ, ինչ իմաստ է, ինչ առավելություն է տալի, երբ որ դու implement ես անում ինչ-որ interface, որ դու հետագայում կարող ես ունիվերսալ մեթոդներ գրես, լավ, թե չէ առաջի հայացքից Interface-ից չարժի, չէ՞ օգտվել։ Որ interface-ից։ Այդ որ նոր բացել էիր։ Կարժի օգտվել ու պետք է օգտվել շատ դեպքերում, կասեմ, այսինքն երբ է պետք։ Մի հատ մեթոդ ունի, ինքը շատ են իր մեթոդները այդ։ Մի հատ ուներ։ Մի հատ։ Հարաբերություն մի հատ ունի, հա, ասիկա։ Տեսեք, Սաստի քանի հատ։ Չէ, մի հատ ունի։ Այսքան սա դոկումենտացիան է պրոստը գրած, էլի ինչա ոնց է։ Այս մի հատ մեթոդ ունի, okay։ Լավ։ Ոնց որ բերին շատ բան է մեր գրածին։ Այստեղ տես ինքը էդի գրում է, որ պետքա -1 վերադարձնի, երբ որ բանը փոքր է, հեսա այստեղ որ նայեք, տեսեք գրած է -1 0 կամ 1։
Ոնց որ այդ -1.01-ը պայմանական բան է, բայց ոնց որ դա շատ ընդունված ձև է, էլի, դա դաժե ոնց որ Java specific չէ, այդ compare-ությունը, որ օբյեկտները համեմատում ես, դա տենց են անում, -1 եթե ցախին ավելի փոքր է 0 հավասար 1 տենց, որ հասկանաս, էլի, որը որից մեծ է, okay, պայմանական բան է, բայց տենց է ձև, okay։ Հա string build-ը դրա մեջ էր տենց որ compare էր անում։ Ահա։ Էլի 1 -1 ծեր։ Ահա, որտեղ string-ը իրականում string-ը այդ ինտերֆեյսը implement անում, նայեք, դες comparable string-ի ինտերֆեյսը implement ան։ Դրա համար դու կարաս համեմատես երկու հատ string ջոգում ես, կա։ Դες string-ը ստանդարտ գրադարանի կլաս է, բայց դες ինքը այսքան ինտերֆեյս է implement անում, այդ թվում ես comparable-ը։ Դրա համար երբ որ քո մոտ երկու հատ string է, նայ ենթադրենք գրած է string a վերագրի a գրած է string b վերագրի b Հիմա այստեղ որ գրեմ ես a get compare b, լավ, էսի կվերադարձնի ինձ 1, ինչի 1, որովհետև a-ն այբենական կարգով ավելի մեծ է, string-ների compare-ը տենց է համեմատում, էլի, այբենական կարգն է համեմատում, լավ, օй, -1 վերադարձրեց, ճիշտ է։ հա, ճիշտ է, կներես, էսի ավելի փոքր է, okay, a-ն ավելի փոքր է, b-ն ավելի մեծ է, okay, ոնց որ a-ից b, էլի, ոնց որ վերջնա տենց են կպարզա, դες օրինակ string-ը ստանդարտ գրադարանի կլասը ինքը implement արել ստանդարտ գրադարանի ոնց որ comparable interface, okay։ Դե b compare անենք 1 կտար, հա։ Հա, b compare an 1 կտար, ահա, b compare an 1 կտար։ Okay։ Ներքևի a-ը 0։ Եթե a-ը հա, այսինքն 0 կտա։ Իրար հավասար է։ Okay։ Պարզա։ Հա։ Վարազդա ջան քեզ էլա պարսախ։ Շատ լավ։ Այսինքն հասկացանք, որ ինտերֆեյսը ոնց որ պարտադրում է ինչ-որ հատկություն ունենալ։ Հատկություն ոնց որ կամ մեթոդ, էլի։ Հիմա այս comparable-ի դեպքում այդ հատկությունը բանն էր։ Համեմատելի լինելն է, որ ինքը համեմատելի է ուրիշների հետ, okay, հասկանում եք, ժող։ Okay։ Հիմա այս ինտերֆեյսներում ես որ ասում եի, ոնց որ կարաս մեթոդ գրես, որ բանա մարմի abstract մեթոդներ կարաս գրես, լավ, որ ու կարաս այդ public abstract-ը դեմից չգրես, որտեղ եթե ինտերֆեյսում ես, ոնց որ դու հասկանաս, որ ինքը տենց է default-ով, okay, որ abstract public abstract է, դրա համար բաց կարաս թողես ինտերֆեյսների դեպքում։ Նայեք, Java 8-ից սկսած մի հատ շատ կարևոր բան ավելացավ այս ինտերֆեյսների մեջ, լավ, որը կոչվում է default մեթոդներ։ Մինչև Java 8-ը ոնց որ դու ինտերֆեյսում չէիր կարա մեթոդ ունենալ, որ ինչ-որ իմպլեմենտացիա ուներ, լավ, բայց բանից սկսած Java 8-ից սկսած ոնց որ դու կարաս ինչ-որ մեթոդներ բան ունենաս, ինչ-որ մարմին ունենա, այսինքն իմպլեմենտացիա ունենա, լավ, դրա համար ոնց ես գրում, ես default, այս բառն ես գրում, լավ, մեթոդը ես գրում, այսինքն ինչ եմ գրում, օրինակ ենթադրենք գրում եմ, ասենք do work, հա, մի բան ասիկ, էական չի, լավ, ստեղ կարամ մեջը ինչ-որ իմպլեմենտացիա ունենամ, մի վարկյան, do work, այսի void է ենթադրենք, լավ, void, do work, գրեմ I am working now, հիմա նայք կամայական բան, կամայական կլաս, որ իմպլեմենտ անում այս singer ինքը պարտավոր չի այս do work-ը override անել, կարա, բայց պարտավոր չի, ու իրա մոտ էդի ավտոմատ գալիս է, լավ, հիմա այսինքն մեր մոտ ինչ է, employee class-ն է, որ singer-ի implement-ա, չի արե, հիմա կամայական employee, իրա մեջ այդ ստացմա այդ do work մեթոդը ունի, տեսակ ստեղ կանչեց ես do work-ը, եկեք ես ամենաներքևը դնեմ, ենթադրենք հիմա աշխատացնեմ, ամենաներքևում տես կլի, I am working now, հասկացաք, այսինքն Java 8-ից սկսած, դու կարաս արդեն ինտերֆեյսի մեջ նաև default մեթոդներ գրես, այսինքն մեթոդներ, որոնք բան ունեն, մարմին ունեն, լավ։ Ցանկացած մեթոդ կարող ենք գրենք, որը Աղաշջան այնքան վատ է լսվում ձենդ։ Կարող ենք ցանկացած մեթոդ գրենք, հա։ Հա, ցանկացած մեթոդ կարաս գրես։ Ինչ նկատի ունես ցանկացած մեթոդ։ Ինչ մեծ ինչ-որ բան է, լիզա, մեծ ինչ-որ։ Հա։ Որևէ պարտավոր չենք override անենք։
երբ որ implement են անում այս interface-ը, պարտավոր չեն իրանք override անելու, հա։ Շատ լավ։ Նայ գա դու հարցեր տալի, օրինակ abstract class-ը interface-ից ինչով է տարբերվում։ Մինչև Java 8-ը ամենամեծ տարբերությունն էր, որ դու abstract class-ում կարեր ունենալ ոչ abstract մեթոդներ, հա, բայց interface-ում չէր կարող ունենալ։ Իսկ Java 8-ից սկսած ոնց որ այդ տարբերությունն է կորա, որ արդեն կարաս բանել ունենաս, էլի default մեթոդները կարաս էլի ունենաս interface-ներում, okay։ Այսինքն մենակ filter չես կարելի ունենաս։ Մեկը կոնստրուկտոր։ Հա։ Ու մեկ էլ այն առավելությունն է, որ երբ որ class-ներ implement են անում interface-ի, իրենք մի քանի հատ կարան անել, լավ։ Իսկ class-ների դեպքում սահմանակում parza ժողովուրդ։ Հա։ Հիմա մի հատ Վարազդաջան քեզ էլա parza-ս ինչ որ բացատրեց։ Այս default մեթոդներից էլի լիքը կարաս ունենաս, էլի մեջը ոնց որ սահմանափակում չկա, do work 2 կարամ դնեմ, sense էլի parza ժող։ Հա։ Ու էսը կարաս override անես, կարաս չանես, էլի արդեն կախված քո class-ում ոնց որ։ Եթե override-ես ամ, սա չի աշխատում, արդեն class-ինն է աշխատում, լավ։ Այսինքն հիմա եթե employee մեջ ես do work-ը override անեմ, ես որոշեմ, հա, ստեղ գրեմ public void do work, հա, գործարա։ Ստեղ էլի գլխին ես override-ը դնեմ, ստեղ կամ sense am out, գրեմ employee is working, լավ, եթե էսի override եմ արել, ստեղ այս I am working now-ի փոխարեն արդեն սա կլինի, ջոկում եք ժո։ Տեսեք, հասկացաք։ Բայց սա ես պարտավոր չեմ անելու, էլի էդ է հարցը, լավ։ Իսկ եթե abstract-ա, այսինքն ոչ default-ա, պարտավոր եմ անելու, okay։ Okay։ Հիմա մի հատ ասենք մի հատ sense դեպք նայենք, եկեք։ Ինչ կլինի, եթե ես ինչ-որ մի հատ class ունենամ, խոսքի worker, աշխատող class, հա, sense ինչ-որ անկապ անուն եմ դնում, բայց էական չի։ Հիմա իրա մեջ sense մի հատ մեթոդ ունի, public void do work, աշխատի։ Ստեղ գրեմ working, գրեմ worker, Working։ sense։ Հիմա գամ ես կներեք էլի, եկեք չգրենք լավ, սա արդեն մեկը մենք human class-ն ենք, ջնջում եմ այս worker-ը, մոռացեք, լավ, մի վարքյան։ Այս human-ի մեջ գրեմ, human sense մի հատ class ունենք, իրա մեջ գրեմ։ Լավ, հիմա այս իմ employee class-ը extender արե, հա, այդի ջնջել եմ, բայց հիմա կանեմ extender արե human-ից, մարդուց, չէ՞։ Հիմա այստեղ problem ի՞նչն է, նայեք, որ այս human-ում կա do work մեթոդը, այս բանում էլ կա do work մեթոդը, այս singer-ում էլ կա do work մեթոդը։ Հիմա ստացվում է ոնց որ այս իմ employee class-ը համ իր parent class-ից է քաշում այդ մեթոդը։ Նույն մեթոդն է, էլի լրիվ սիգնատուրան նույնն է, տեսեք, համ ընդեղից է քաշում, համ այս singer-ից է քաշում do work-ը։ Հիմա իրականում գրեմ singer is working, singer is working now. Singer is working։ Հիմա իրականում ո՞րն է լինելու, որ մեկն է քաշելու, ինքը այս interface-ի մեթոդն է իրան քաշելու, թե human-ի մեթոդն է քաշելու։ Հասկանում եք։ Interface-ին։ Գարիկ դու ինչ ես մտածում, որը կքաշի ինքը։ Նայեք, առաջի այսքից կարող կոմպիլյացիայի error։ Նայ, այսինքն առաջի պատասխանն է, որ կարող կոմպիլյացիայի error լիներ, չէ, առհասարակ։ Բայց արդեն որ տեսակ կարմիր գծած չի, ուրեմն կոմպիլյացիայի error չի եղել, ուրեմն все-таки դա կարելի է այդպես բանալ։ Պարտադրում human-ից, նայ, որտեվ մենք ունենք extend արենք human-ից, human-ի դեպքում ոչ մի բան չփոխվեց։ Ինչ նկատի ունես, մի հատ ասա չհասկացա։ Ինքը մեզ չի պարտադրում, մի հատ human-ից է բան անենք։ Override անել։ Հա։ Իհարկե չի պարտադրում, խի պետք է պարտադրի, սա abstract չի, նորմալ մեթոդ է, singer-ի մեջ է abstract չի, default մեթոդ է, խի պետք է պարտադրի։ Այսինքն կարող է պարտադրել, հիմա բայց չի պարտադրում, բայց հիմա երկուսից որը կաշխատի, էլի, այսինքն հիմա տեսեք, այսինքն ես եթե գամ ես my main-ի մեջ, y-ի վրա, որը y-ն employee, կանչեմ do work-ը, որին է կկանչի, class-ին է կքաշի, ոնց որ կբերի իր մոտ, թե interface-ին է։ Վարած դա երկուսին է կանչի։ Չէ, երկուսի չի կարող, ոնց, չէ։ Դա անտրամաբանական կա, вообще, որ մի հատ մեթոդ կան, չէ, ստակից երկու հատ մեթոդ կան, չգիտեմ։ Դե principi որ պիտի parent-ին կանչի, բայց ինձ թվում է բանին է կանչի, interface-ին է։ Գարիկ ջան, դու ինչ ես մտածում։ Գարիկը արդեն ասես, Վարազդա ջան, դու ինչ ես մտածում։ Ինձ թվում է կլասին է։ Կլասին, հիմա աշխատացնենք տենանք ումը կկանչի, լավ։ Այ։
Տես գրես human is working, այսինքն class-ին է կանչում։ Okay, ոնց որ նայեք այս դեպքում sense օրենքը կա, class win, այսինքն class-ը հաղթում է, լավ, ոնց որ class-ը ավելի մեծ prioritet ունի, okay։ Ձեր դասին ճիշտ էր էլի իմ մտածածը սկզբում։ Պարզա ժող։ Էսի բայց բան դեպք է, չէ՞, ասենք դու բացատրելու համար մեզ ասացիր, բայց պրակտիկայում sense ինչ-որ Նայեք, հա, պրակտիկամ դուք հազիվ թե sense բան գրեք, պրոստը ավելի շատ ոնց որ ինտերվյու հարց կարեք պատկերացնեք, էսի որ կտան, okay։ Այսինքն ինտերֆեյսի թե կլասի, ժառանգած կլասի մեթոդը պետք է բանանի, աշխատի, ոնց որ կլասին է։ Հա, ոնց որ ստացվում է կլասը, երբ որ extend անում մի հատ կլասից implement անում ինչ-որ ինտերֆեյս ու այդ ինտերֆեյսում կա default մեթոդ, այդ կլասում այդ նույն մեթոդից կա, ինքը կլասին է քաշում, լավ։ Okay։ Տենց այն որ երկուսին էլ քաշ։ Նա երկուսինը որ աշխատի, դու պետքա override անես։ Այսինքն եթե դու override անես, ենթադրենք ես մտնեմ այս employee class-ի մեջ, հա, employee մեջ։ Հիմա ուզենամ override անեմ այդ do work public void do work, լավ, sense գրեմ։ Իրականում նայեք, էսի հիմա override եմ անում, լավ։ Հիմա ես այդտեղ ինչ կարամ գրեմ, super get do work, էսի կանչեցի human-ին է, լավ։ Հիմա հիշեմ ես ոնց կարամ կանչեմ այս runner-ի մեջ չէ, singer-ի do work-ը։ Իրական կարելի կանչի, բայց չեմ հիշում ոնց է, մի վարքյան ժող, singer do work, այս sense երևի, հա, մի վարքյան։ Չէ։ Հələ մի վարքյան։ Մի վարքյան։ Չէ, չեմ հիշում, բայց պետք է որ կարենա իր, հա, այսինքն ոնց է ստեղ դիմում այդ բանի մեթոդը կամ կարող չես կամ մետ կնայեմ, կստացի լավ հարցեր, այսինքն ստեղից հասկանում եք, չէ, super do work-ը parz-է, super-ը human-ն է, բայց այս singer-ին մեթոդը ոնց կանչեմ։ Էդի չեմ հիշում ոնց էին կանում, որ ճիշտ ասեմ։ Singer super get այս sense երևի, հա։ Տեսակ գտանք։ Նայեք, այսինքն էսի դու համես կանչեցիր համես, ստեղ իրական մի հատ է կարես չգիտեմ, sense գրեիր hello։ Այսինքն արդեն ինչ ուզեիր կարեք գրել, ոնց որ կգամ hello, կանչում եմ human-ի do work-ը ու singer-ի մեջի do work-ը, okay։ Հիմա որ աշխատացնեմ, ինչ կլինի։ Եղավ hello, human is working, singer is working, հասկացաք ժո։ Ես մենք employee override արեցինք ու բանում մենք տպեց, հա, sense։ Հա, բա employee do work-ն ենք մենք կանչել ենք այնտեղ։ Ստեղ կանչել ենք։ Հիմա արդեն do work-ը ոնց որ դու քո ուզածով գրեցիր ոնց ուզում ես, էլի։ Հիմա մի հատ hello տպեցի, հետո մի հատ super-ի, այսինքն super-ի, այսինքն human-ի do work-ը կանչեցի, մի հատ singer-ի do work-ը կանչեցի, ջոգի։ Այս գրելաձևը եսը չէի հիշում, հասկանում եք, ժողովուրդ, sense բան դուք չեք անի պրակտիկայում կամ չգիտեմ, կարող բեսանտ հազվադեպ անեք։ Պրոստը նենց բաները որ արժի իմանալ, լավ էսի։ Կամ եթե լավ իմանաք, մի հատ ուրիշ Java ծրագրավորողի կարող խեղճացնեք։ Հա, կամ տենց, okay։ Պարզա, հա։ Իրականում ստեղ իմաստ կա ինչի է որ կլասը հաղթում ոչ թե, այսինքն դա անտրամաբանական չի, խիատ կլասը հաղթում ոչ թե ինտերֆեյսը, բայց դա հետո կբացատրեմ, նա ոնց որ այս բան պրոստը հիշեք որ կլասը հաղթում է, okay, class win ոնց որ տես բան կա։ Լավ։ Ուր հասանք այս ինտերֆեյսների դեպքում։ Լավ։ Մի բան է բացատրեմ, հա, նայեք, այսինքն ենթադրենք sense դեպք ունեմ, մի հատ ինտերֆեյս ունեմ, անունը a է, լավ։ Իրա մեջ կա մի հատ մեթոդ, ասենք void a, sense մի հատ մեթոդ կա, շատ ինչ-որ հասարակ բան եմ ուզում։ Մի հատ ինտերֆեյս կա b, լավ։ Իրա մեջ կա sense մեթոդ void b, okay։ Պարզ այսքանը։ Մի հատ հիմա ինտերֆեյս եմ սարքում ոնց որ։ Անուն դնում եմ ab, լավ։ Նայեք, ինտերֆեյսները կարան իրանք իրարից բան անեն, ժառանգվեն, լավ, սրա մասին չենք խոսած, հիմա ասում, այսինքն կարամ գրեմ extend a, երբ որ գրեմ sense, այս ab ինտերֆեյսի մեջ ոնց որ կգա այս մեթոդը կընկնի, հասկանում եք, ժող, այսինքն ստեղ երբ որ ինչ-որ մի հատ class ունենամ, գրեմ test class անում դրեմ, լավ էական չի, երբ որ այս test class-ը implement անում ab ինտերֆեյսը, ինքը պարտավորվում է այս an մեթոդը բերել։ Նայեք, հիմա ab ինտերֆեյսում իրականում տեսեք ոչ մի մեթոդ չկա, բայց քանի որ
AB Ժառանգել է։ ժառանգելը A-ից ինքը ոնց որ քաշել է իր մեջ էս ան, հասկանում եք ժող։ Այսինքն ինտերֆեյսներն է կարող իրարից ժառանգվեն։ Կլասը implement անում ինտերֆեյս, բայց ինտերֆեյսները իրանք extend են անում, ժառանգվում են, հասկանում եք։ Ահա։ Պարզա ժող։ Գար պարզա քեզ։ Հա։ Լրիվ պարզա։ Նայեք, հիմա նայեք, որ մենք ասում ենք Java-ի մասին խոսում ենք, միշտ ինչ ենք ասում ենք Java-ում multiple inheritance չկա, այսինքն մի հատ կլասը չի կարող երկու հատ կլասի ժառանգվի, չէ՞։ Ու ճիշտ ենք ասում, այս բան չկա, բայց ոնց որ մյուս կողմից ոնց որ Java-ում կա, լսում եք ժողովուրդ։ Նայեք, Java-ում կա multiple inheritance կլասների մակարդակով։ Դու կարաս մի հատ կներեք ինտերֆեյսների մակարդակով։ Մի հատ ինտերֆեյս կարող իրական implement անի մի քանի հատ extend անի մի քանի հատ ինտերֆեյս։ Տեսեք, գրեցի interface A-ն, extend անում an ու b-ն։ Այս դեպքում արդեն այս test class-ը, որ implement-էր արես սա, արդեն ինքը պետք է implement-էլ անի այս b մեթոդն։ Ինչի հաշվին, որտեղ այս interface-ը իրական implement արեց երկու հատ բան, երկու հատ ուրիշ interface։ Հասկացաք ժո։ Այսինքն ինտերֆեյսների մակարդակով Java multiple inheritance կա, կլասների մակարդակով չկա, okay։ Այսինքն մի ինտերֆեյսը կարող մի քանի հատ ինտերֆեյսից extend անի։ Բայց մի հատ կլասը չի կարող մի քանի հատ կլասից extend անի, լավ։ Լավ։ Ես աշլիսես է հիշում, վայ ջան, որ հարց ասում եմ, տնենք վերջը գտանք։ Պարզա ժո։ Հա։ Այս դեպքում նույն ձև ստեղ կարող ինչ-որ default մեթոդներ լինի, այսինքն կարող լինի default, ասենք A2, sense, ստեղ գրեմ sout, ստեղ void, լավ, void, sout, ենթադրենք A2։ Այդ դեպքում A2 sense գրեմ։ Հիմա այս test class-ում ոնց որ արդեն է default մեթոդն է գալի, էլի A2-ը, լավ, A գալիս է որ վարկյան, եկեք նա տես test class-ից սարքենք։ Հա, տեսեք A2-ը եկավ։ Այսինքն այս A2-ը ոնց ենք քաշում, հատ A-ի B-ից է ժառանգվում, A-B-ի հերթին A-ը իր հերթին ժառանգվել է A-ից, սրա մեջ այս A2-ը կա, ոնց որ տեսնում եք ցեպոչկեն ինչքան երկար է գնում, բայց էդի իտոգում մեզ թույլ է տալի, որ այս test class-ի վրա այս A2 մեթոդը կանչեն։ Ջոգում եք ժող։ Հիշում եք, որ ձեզ ցույց է Նայ, այս test class-ը implement-ան AB interface-ը։ AB interface-ը ոչ մի մեթոդ չկա, բայց ինքը իր հերթին extend-անում A-ից ու B-ից։ A-ի մեջ կա այս default մեթոդը։ Ու դրա հաշվին ստացվում է այս test class-ի վրա ես կարամ արդեն կանչեմ բանը, A2 մեթոդը։ Հասկացաք։ Այսինքն այս ինքը քաշել է AB-ից, AB-ն իր հերթին քաշել է A-ից, A-ի մեջ էլ կա այդ բանը, default մեթոդը, okay։ Այսինքն 3 հիերարխիայից հետո նոր եկի հասել է այս test class-ին այդ մեթոդը, ոնց որ կոպիտ ասած, լավ։ Պարզա ժող։ Հա։ Ինչ հարցեր կան այսքանից հետ։ Ֆորմալիզմը քիչ շատ է ոնց որ։ Մի բան էլ ասեմ ու երևի եզրափակ ենք այսօր արդեն։ Նայեք, էլի այդ Java 8-ից կարողական 9-ից սկսած ինտերֆեյսներում արդեն թույլ են տալի static մեթոդներ է գրել, լավ, այսինքն static խոսք գրեմ int, ասենք sense plus, սովորական static մեթոդ էլի ուրիշ ինչ որ ոչ մի բանով չի տա, այսի կլասը կներեք, եկեք ինտերֆեյսի մեջ գրեմ, plus return a plus b, այսինքն պրոստը static մեթոդը կանչում ենք մնացած static մեթոդների պես, ինտերֆեյսի անունն եմ գրելու, get plus, okay, ոնց որ Պրոստը այդ սամ Պարտադիր պետք է բանը արվի, հա։ Ինչ արվի։ Հա, այս static մեթոդները չեն կարող լինել abstract, լավ, որտեվ static մեթոդ вообще любой տեղ static մեթոդները вообще abstract չեն կարող լինել, okay, հիշեք։ Static մեթոդը վերջին implementation պետք է ունենա։ Պրոստը այդ սահմանափակումը կար, որ չգիտես ինչի դու ինտերֆեյսում չէիր կարող static մեթոդ գրեիր, հիմա Java 9-ից սկսած, ինչքան հիշում եմ, արդեն կարաս գրես, լավ, կամ Java 8-ից էր երևի, չեմ հիշում, okay։ Պարզա, այսի ոնց որ static մեթոդը ինտերֆեյսում գրած, թե կլասում գրած, ոչ մի տարբերություն չկա առանձնապես։ Նույն բանն է։ Տեստը պետք է override-անի, թե չէ։ Չէ։
նայեք static մեթոդները դու вообще override չես կարող անես։ Override-ը static-ների հետ вообще կապ չունի։ Հասկանում եք, որ override ու երբեք չես կարող static մեթոդն անես, լավ։ Static մեթոդը ոնց որ պատկերացեք ինքը իրանով առանձին մի հատ մեթոդ է, որ մի հատ գործ անում։ Իրա կանչելու համար գրում ես class-ի անունը get այդ մեթոդը կամ interface-ի անունը get այդ մեթոդը։ Java 8-ից սկսած արդեն կարա static մեթոդը final մեթոդ հասկանանք, հա, իրան տենց։ Այ չէ, նայ իրական չէ, override-ը ոնց որ դու override-ի իմաստն է, երբ որ ոնց որ ունես child parent բան ու override-ը սամ օբյեկտի վրա ես կանչում, ոնց որ այդ օբյեկտի վրա կանչելուց է այդ ինքը գնում բան static մեթոդները ոնց որ սա resolve են անում compile time, այսինքն կոմպիլյացիայի ժամանակ արդեն parse է, էլի static մեթոդները ոնց որ вообще override-ի մասին չեն, okay, final չեն, ոնց որ ինքը իմաստը չունի override անել, որտեվ օբյեկտ չկա, որ այդ գործողությունը տեղի ունենա, այլ ինքը ոնց որ call-երով գնա գտնի ճիշտ մեթոդը, այստեղ static մեթոդը դու օբյեկտի վրայից չես կանչում, դու class-ի անունի վրայից ես կանչում, հասկանում ես։ Ստեղ ոնց միանշանակ ոնց որ միշտ կարաս գտնես դու static մեթոդի կանչը որն է, իսկ ոչ static մեթոդները դու պետքա ոնց որ reference-ը որ ունես, դու չես չգիտես իրական այդ reference-ի վրա որ ինչ-որ մեթոդ կանչես, օրինակ այդ compare-ը որ մենք կանչում էինք, որի compare-ներ կանչվում, էդի կախված ինչ են փոխանցել, հասկանում ես, բայց static մեթոդների դեպքում ոնց որ այդ հարցը որ մեթոդը կանչեմ, ոչ մեկից կախված չի, որտեղ դու օբյեկտ չունես, որտեղ են կանչվես, դու class-ի անունն ես դնում, get ու էդի կանչվես, ոնց որ լրիվ հասկանալի է որ մեթոդը պետք է կանչվի, okay? Okay. Էսի ոնց որ ոչ մի տարբերություն չկա առանձնապես static մեթոդը գրած է interface-ի մեջ, թե class-ի մեջ, okay? Просто կարաս AB-ում եթե ինչ-որ մեծ ուղակի մի հատ մեթոդ գրածելնենք, տեսնում պետքա override անենք։ Հա, եթե ունենանք, հա, այսինքն public void, public patch void, AB, այսինքն sense գրեմ, հա, էսի պետք է պարտադիր employee-ում կամ է test այստեղ պետք է override ան, դες կոմպիլյացիա error-ը տալի։ Ասում է անպայման override արա, դու է պետք է անես, okay? Okay. Parza ժող։ Հա։ Այսինքն կարա ունենա interface կարա ունենա ուղղակի դատարկնես մեթոդ, հա, Abstract մեթոդ, կարող ունենա default մեթոդ, կարող ունենա static մեթոդ։ static մեթոդ։ Հա։ Static մեթոդը ոչ մի բանով չի տարբերում class-ների static մեթոդներից, նույն բանի մասին է ոբշո։ Իսկ մենք այդ որ գրում ես ասենք void run ենթադրենք, ինքը ինքը իրական abstract է, թե abstract է, պրոստը կարաս չգրես, այսինքն ինքը իրական sense-ը public abstract, ուղղակի տեսեք որ գրում եմ, այս գույնը փոխում է, ինքը ասում է animast է գրել, redundant, այսինքն animast է գրել, որտեղ interface-ում ոնց որ հաշվի առեք որ դեմից վերջնի էս երկու հատը գնաց է, լավ։ Հարցեր կան ուրիշ։ Հարցեր։ Ուրեմն հասկացանք որ interface-ները իրարից extend են անում, մի կլասիկա լիքը interface-եր implement անի։ Մենք այդպես խառնարը գործարկում իրար կանոնում։ Հա, այս կոդը ես push կանեմ, մի հատ լավ կնեք ու ամբողջ ես որ ինչ որ արել են կկրկնեք, լավ, որ հարցեր եմ տալու մյուս դասին, որ պատասխանեք ժողովուրդ սա, լավ, ինչ որ այսօր անցել ենք։ Okay? Всё, դե, հաջողություն ձեզ։